Պահքի խորհուրդը կայանում է նրանում, որ դու քո կյանքում վերագտնես քո կորցրածը։ Իսկ կորցրածը դա Քրիստոսն է, որ մենք կորցրեցինք մեղքի պատճառով եւ այն պիտի վերագտնենք, եւ պահեցողությունը հենց այդ ճանապարհն է, երբ մենք գնում ենք ընդառաջ Տիրոջը։ Եւ այդ ճանապարհին բնականաբար կունենանք դժվարություններ, փորձություններ, ինչու, որովհետեւ գնում ես դեպի փրկություն, իսկ ամբողջ Աստվածաշունչը մեզ ներկայացնում է, որ փրկության ճանապարհը փշոտ եւ քարքարոտ է։ Բայց երբեք չպետք է վախենալ այդ փշոտ ու քարքարոտ ճանապարհից, ինչու, որովհետև եթե դու սիրում ես քո Աստծուն եւ ուզում ես վերագտնել քո կորցրածը, քո բարեկամությունը, քո ընտանիքը Աստծո միավորվելու, այդ ճանապարհին այլևս վախը մնում է ետևում եւ համարձակ անցնում ես բոլոր փորձությունների միջով։